Ուղղություն հրավիրել է արտերտ լիստ մեր օրակարգով, որի նպատակն է անդրադառնալ Ադրբեջանի խորհրդարանի հայտարարությանը։ Գիտեք, օրեր առաջ Ադրբեջանի խորհրդարանը, որպիսի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հանդես գա հայտարարությամբ, դատապարտելով Ադրբեջանի խորհրդարանի հայտարարությունը, ինչպես նաև մի շարք հարցերի հետ կապված տա հիմնական գնահատականները։ Երեք հիմնական սկզբունքի վրա է կառուցված մեր հայտարարությունը։ Առաջին հայտարարության մեջ հստակ խոսվում է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, կարգավիճակի մասին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության հանձնառության մասին։ Տեքստը, որը ներկայացվել է քաղաքացիական պայմանագիր ուսակցությանը, իրենք առաջարկել են իրենց առաջարկությունները, ներկայացրել են իրենց առաջարկությունները։ Այդ առաջարկությունների մեջ ջնջել են Արցախի Հանրապետությունը, բարակապակցությունը, դրա փոխարեն ավելացրել են Ղարաբաղի հայություն, որտեղ կա ինքնորոշման իրավունքի իրականացում, իրացում ջնջել են, ինչպես նաև Հայաստանի հանձնառության մաս, այսինքն հայտարարության բուն տվում է նման հայտարարությամբ հանդես գալուց։ Օրվա իշխանությունը, ինչպես բազմաթիվ անգամ ասել են, սա ևս մեկ էլ Թուրքիայի և Ադրբեջանի ազգային շահերը։ Ուրիշ որևէ բացատրություն այս պահվածքի մեջ չկա։ Ընդ որում, ուզում եմ հատուկ շեշտել, հայտարարության մեջ որևէ քաղաքական գնահատական չկա։ Բացառապես հայտարարությունը վերաբերվում է Արցախին և Հայաստանին։ Հիմա տարբեր պատճառաբանություններով տեսնում ենք, շատ հետաքրքիր պրոցես է տեղի ունենում, ինչպես միշտ։ Մենք խոսում ենք Հայաստանի, Արցախի անվտանգությունից, երկրի առջև կանգնած մարտահրավերներից, իրենք ինչպես միշտ փորձում են օրակարգը շեղել նախորդ 30 տարի։ Սեփական օրակարգով ստացվելը և նիստը կայացելը սեփական օրակարգով։ Նախորդ երկու դեպքերում իրենք բոյկոտը և տապալել են չեն եկել, այսօր ստիպված եկել են, որովհետև այն օրակարգը, որ առաջադրված էր, երրորդ փախուստը անտրամաբանական կլիներ, բայց փորձում են, արդեն ակնհայտ է, որ իրենք այս հայտարարությունը չեն քվեարկել։ Պարոն Սաղաթելյան, եթե անգամ Հայաստանի ընդդիմությանը և իշխանությանը չի հաջողվում այս կարևորագույն արցիստուհի համաձայնության գալ, այս դեպքում ինչ ակնկալիքներ միջազգային հանրությունից կարող ենք ունենալ, ինչ կարող ենք պահանջել, եթե անգամ մենք չենք հայտարարությամբ հանդես գալիս։ Դե հենց սա է ամբողջ խնդիրը։ Տեսեք, ընդդիմությանը հաճախ մեղադրում են, որ երկիրը ծանր մարտահրավերների առջև կանգնած, երբեմն կան հարցեր, որ պետք է գտնել լուծումներ ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Սա ևս մեկ փաստ և ապացույց է, որ այս իշխանության հետ որևէ ճանապարհ չկա, և այս իշխանությունով մենք ունենալու ենք նոր պատերազմ և նոր կապիտուլացիա։ Եթե մի ժամանակ ասում ենք կամ նոր կապիտուլացիա, կամ նոր պատերազմ, հիմա երկուսը միաժամանակ։ Տեսեք, այն հիմնական բացատրությունը, որ չխոսենք այս մասին, չբարձրաձայնենք, որովհետև բանակցություններ են տեղ ունենում, նախորդ երկու տարվա ընթացքում չենք խոսել, չենք բարձրաձայնել, բայց Թուրքը հասել է Վարդենիս և Ջերմուկ։ Եթե դու չես կարող պաշտպանել քո երկրի շահերը, պատրաստ չես դրան և հետևողականորեն չես ուզում դա անել որևէ միջազգային հանրությունից, դաշնակից, բարեկամ կամ գործընկեր պետությունից, դու դա պահանջել չես կարող։ Եկեք հերթով բոլոր հարցերին պատասխանեմ։ Տեղեկություններ կան, որ դուք մանդատավայր եք դնելու, և մենք տեսանք, որ Հայաստան խմբակցության պատգամավորների շատերը մանդատավայր դրեցին, մամուլում կրկին տեղեկություններ կան, որ ըստ ցուցակի, ովքեր որ պետք է գան կրկին, մանդատները չեն վերցնելու։ Արդյոք նախ առաջին հարցով դուք մանդատավայր դնելու եք, թե ոչ։ Չեմ թաքցնի և անկեղծ կասեմ, որ այո նման քննարկում եղել, բայց Հայ Հեղափոխական Դաշնակցության Գերագույն Մարմինը կայացրել է որոշում, որ Հայաստան խմբակցության բոլոր դաշնակցական պատգամավորները պետք է մասնակցեն խորհրդարանի աշխատանքներին։ Դաշնակցության մեջ անհատական, անձնական որոշումները չկան այլևս, երբ որ կա Գերագույն Մարմինի որոշում։ Հետևաբար ես իմ մանդատը վայր
չեմ դնելու։ Եթե մենք դնեինք, դնելու ենք բոլորս, եթե որոշել ենք, որ մասնակցում ենք բոլորս։ Ընդդիմությունը այսօր իր օրակարգով ունի արտերտնիստ, ես եկել եմ մասնակցել։ Իսկ ինչ ճշտարը, մի րոպե, իսկ ինչ նոր տարաձայնություններ կան, որ այդպես մանդատները հերթով դնում են եւ ըստ ցուցակի օքեր, որ պետք է գան, իրենք եւս հրաժարվում են իրենց մանդատներից։ Տեսեք, վերածնվող Հայաստան կուսակցությունը հայտարարություն արել է, Հայաստան խմբակցությունը դրան պատասխանել է, ես որևէ այլ մեկնաբանություն այդ իմաստով չունեմ, ամեն ինչ եղել է հրապարակային։ Իշխանության գործոնը դուք այստեղ չեք տեսնում, հնարավոր է, որ համագործակցություն կա կամ հակառակը կոմպրոմատային քաղաքականություն է գործի դրվել, որովհետև նույն մամուլը պարբերաբար շրջանառում է Վահե Հակոբյանի անունը եւ ինչ որ ձերբակալությունների սցենարներ են հուշում։ Ինչ է կարծում, հնարավոր է, որ իշխանությունը փորձում է ճնշումներով այդուհանդերձ կազմալուծել քանդել Հայաստան դաշինքը։ Այն որ իշխանությունը ամեն կերպ բոլոր հնարավոր անօրինական եւ ապօրինի միջոցներով փորձում է ճնշումներ գործադրել ընդդիմության, ընդդիմադիր գործիչների, քաղաք ընդդիմադիր քաղաքական ուժերի նկատմամբ, դա ակնհայտ է։ Կան բազմաթիվ եւ տասնյակ փաստեր շարունակվող նման դեպքեր։ Ես այստեղ այլ կերպ չեմ ուզում որևէ բան մեկնաբանել։ Ես դաշնակցության անունից ասում եմ, որ որևէ ճնշում, որևէ փորձ, ինչ ուզում անեն, մենք մինչև վերջ, մինչև վերջին շունչ բոլոր հնարավոր միջոցներով եւ մեթոդներով մեր պայքարը շարունակելու ենք։ Խնդիր է լուծում խորհրդանում լինելով։ Քաղաքացիներ օրինակ ասում են, որ մենք ակնկալում ենք նորի շարունակական գործընթաց, դուք ասում եք։ Ես կանխեմ հարցդ։ Գիտեմ ինչ եք ասում։ Ես շարունակում եմ պնդել, որ այս իշխանությունը պետք է հեռացնել փողոցային ճանապարով։ Գործի դրված մեթոդները չեն ասում։ Ներերություն ավարտել, արդյունքներ տվել են, դա պետք է շարունակել։ Ես գտնում եմ, որ պետք է իշխանություններին հեռացնել համաժողովրդական մեր ընդվզման ճանապարով եւ դրան այլ ընտրանք չկա։ Խորհրդարանը ընդամենը, այսինքն այդ պրոցեսում միջոց է, եւ խորհրդարան, եւ փողոց։ Այս իշխանությունը, ով մեր հայրենիքի մի մասը, այն իշխանության գործունեության արդյունքում հայրենիքի մի մասը մնացել է թշնամուն եւ շարունակում են այդ քաղաքականությունը, այդ իշխանության հեռացնելու ցանկացած միջոց արդարացված է այդտեղ նաեւ ժողովրդական ապստամբություն։ Օրինակի համար կարծում եմ այսօր բոլոր նրանք, շատ պարս օրինակ, բոլոր նրանք, ովքեր կարծում էին, որ այս իշխանությունը դեռ չի հրաժարվել Արցախից, բոլոր նրանք, ովքեր մտածում էին, որ այս իշխանությունները դեռ սպասարկում են Հայաստանի Հանրապետության շահերը, այսօր փաստացի պաշտոնական գրությամբ ըստ էության հաստատել են հակառակը։ Լավ, դու արի թող ուրիշներն էլ հարցան, ես կարծում եմ ուրեմն բիզնեսների մասով կարելի է ասում եմ, որ օգոստոս ամսից լուրջ արտակայել է ենթարկվում, պարբերաբար օպեր խմբեր են ներխուժում վերջին 3 տարվա մեջ եւ մասնավորապես վերջին 6 ամսվա ընթացքում այս իշխանությունների կողմից իմ ընտանիքը, իմ հարազատները ենթարկվում են հակաօրինական ապօրինի ճնշումների, քրեական գործեր, խուզարկություններ, հարցաքննություններ, ինչ կարող են անում են։ Հայրս էլ է հարցաքնվել, հարազատներից ընկերություններն էլ են մտել, ապօրինի քայլեր գործողություններ են արել, խուզարկություն են արել, որոնց փորձում են մեղադրանք առաջադրել, մի ուրիշ գործով կանչել են հարցաքննության։ Գիտեք, չեմ խոսում այդ մասին, որովհետև այս երկիրը դիքա առաջնահերթ ու կարևոր խնդիրներ ունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, ընդամենը մի բան ասեմ, իմ հերը ինձ ասել է, տղա ջան, այս պայքարից հետ կանգնել չկա, մեր տան հարցներն էլ են պատրաստ նստելու, այսինքն ինչ կարան թող անեն, իսկ ինչ վերաբերվում է մանդատներից զրկելուն, մի վարկյան, հավանաբար մտածում եմ, որ հնարավոր է հետ կանգնել կամ այդ ճանապարհով վախեցնել, բայց սխալվում են, իսկ ինչ վերաբերվում է մանդատից զրկվելուն,
Տեսեք, սրանք մեզ հայրենիքից են զրկել, 5000 հայորդու կյանքից են զրկել, մանդատ ինչա, որ չփորձեն զրկել, վստահ եմ, մի վարկեն, վստահ եմ, որ փորձելու են զրկեն, թող փորձեն. Իսկ ինչ վերաբերում է մանդատի համար, եմ գալի խորհրդարան, եթե մանդատի համար եկած լինեի, մինչև ես պարտաճանաչ եկած կլինեի ու սրանից հետո. Ավելի մեծ ազդեցություն կունենա, քան խորհրդարան գալը, որովհետև ստացվում է, որ ձեր օրակարգը կներեք ավարտեմ, ձեր օրակարգը իշխանության քննարկած նախագծերին քվեարկելն է, դա է ձեր օրակարգը, ձեր նախաձեռնած լսումները, արտահերթ նիստերը ձախողում են, պարոն Սարգսյան, իսկ օրակարգին ծանոթ եք, ես ծանոթ եմ, եթե չգային քնարավորը, այսպեսի նիստանը։ Տեսեք, արդյունքը, եթե ձեզ թվում է որևէ մեկին, որ ազգային ժողովի նիստերի արդյունքում հնարավոր է այս իշխանություններին հեռացնել, մենք այդպեսի բան չենք ասել, մենք շարունակում ենք պնդել, որ հնարավոր է միակ ճանապարհը ժողովրդական մեծ անազանցություն։ Տեսեք, մենք դուրս ենք եկել պայքարի, 6 ամիս, առաջի 2 ամիսը ինտենսիվ մնացել ենք փողոցում, արել ենք հնարավորն ու անհնարը, դիմադրության շարժումը, շատ հստակ ձեռքբերումներ ունեցել ենք, քիչ առաջ ասում եք ինչ ձեռքբերում, ես ձեզ վստահաբար ասում եմ, եթե դիմադրության շարժումը չլիներ, այդ ընդվզումը չլիներ, հիմա վաղուց սրանք կապիտուլացիան ստորագրել էին, առնվազն Էրդողանի, Ալիևի հայտարարությունները վկայում են այդ մասին, որ անընդհատ ասում են, Հայաստանում կան ուժեր, ովքեր խանգարում են Նիկոլ Փաշինյանին ստորագրի, այսպես ասած, խաղաղության պայմանագիրը։ Պայքարը պետքա շարունակվի։ Մեր օրակարգը կանխել կապիտուլացիան, հեռացնել իշխանություններին։ Առաջին մասով առնվազն ժամանակացույցը խախտվել է եւ պայքարը շարունակվում է։ Ժողովուրդ, եթե պայքարը սկսել ենք, ասել ենք գնում ենք ներողություն, էլի։ Մենք ասել ենք գնում ենք այս իշխանություններին հեռացնելու ճանապարհը։ Շատ անկեղծ, շատ ազնիվ, երբեմն ազնազոյության գնով, տասնյակ մարդիկ բանտարկվել են, հարյուրավորները բեմման են ենթարկվել, կան այսօր հարուցված 150 հոգու նկատմամբ քրեական գործեր, հիմա բոլորն ասում են ֆանարիկով ման էի գալի, մոռացել են ժողովրդի վրա կրակել են ամեն ինչը, փորձել ենք անկեղծ դուրս ենք եկել, որ հեռացնենք, այնպես չի, որ պայքարը վերջացել է ու չի ստացվի ու հարցը փակվել է, պետք է շարունակենք, գտնենք, հասկանանք որտեղ ենք սխալվել, որտեղ է բաց թողումները, ինչ անենք, որ ավելի արդյունավետ լինի, շարունակենք այս պայքարը, այս ամեն ինչ։ Ունենք այն որոշումը, ինչ որ ունենք, ինչի մասին որ խոսենք։ Երեք Ռուսաստանի ապկոս նախարար այսպիսի ուշագրավ հատացում է արել, ասում է, այսպես աստացում, ասում է, որ Ստալմա արդայի հրճակագրի լողի մեջ անաչվել է Ադրբեջանի մեջ, ու Հայաստանը անվերապահով են կողմ եղել սրան, ինչպես կմեկնաբանեք ես։ Պրահյան փաստաթղթով արդեն գնացել են Սոչի, հա, դրանից հետո ին մասում նախ ինչ ասեց իրականում, շատ հստակ Լավրով ասեց, որ պայմանավորվածություն է եղել այն մասին, որ Արցախի կարգավիճակի հարցը թողնանք հետագա քննարկման, բայց Պրայի հանդիպան ժամանակ Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ եկել է համաձայնության եւ դրանից հետո դժվարացել այդ խնդիրը, որտեղ ըստույցան ինքը այդ հանդիպան ժամանակ եկել է Ալիևի հետ համաձայնության Ալմատայի հրճակագրով առաջնորդվելու, բայց ինչ վերաբերվում է մեկնաբանությանը այդ հրճակագրին, այդ մեկնաբանության հետ մենք համաձայն չենք երկու պատճառով։ Նախ, հրճակագրում կա վերապահում, որի մասին խոսել ենք, եւ երկրորդ, հրճակագրում նաեւ շատ հստակ կա ինքնորոշման իրավունքի մասին, իրենց որևէ մեկին իրավունք չի տվել ժողովուրդը հրաժարվել այդ ինքնորոշման իրավունքից այս իշխանությունները։ Պարոն Սաղաթելյան, բայց Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ իրենք վերապահումները հաշվի են առել, որը Գերագույն խորհուրդը ընդունել էր, բայց Լավրովն ասաց առանց վերապահումների, հիմա ո՞ր կողմին է ճիշտ հավատալը։ Դա տեսեք, ամեն ինչ այնքան պարզ, ամեն ինչ հստակ, այս մարդիկ, ես այսինքն փաստա չէ տեղի ունենում հենց հիմա ազգային ժողովում։ Ասում ենք, եկեք ասենք, որ Հայաստանը հանձնարարու Արցախի ինքնորոշման պաշտպանության գործ ու մարդիկ ասում են չէ։ Այսինքն, էլ ի՞նչ նոր բան պետք է ասեմ, որ հասկանանք, այս մարդիկ հրաժարվել են Արցախից։ Հիմա պետք է Լավրովը ասի կամ մյուսը ասի, որ հասկանան։ Իրանք ակնհայտ ասում են։ Ընդ որում, որ ինքը ասում է, կա միջազգային հանրության կողմից
պահանջ ձևավորված նշաձողի չասնելու, ինքը միջազգային հանրություն ասելով վստահ նկատի ունի Թուրքիային, որովհետև միջազգային հանրությունը այդ ուղղությամբ շատ կոնկրետ բաներ չի ասել. Ֆրանսիայի սենատի որոշումը, բազմաթիվ հայտարարություններ, այդ միջազգային հանրությունը Նիկոլ Փաշինյանը ասելով նկատի ունի Թուրքիան։ Ժամկետը լրանում է, Այդուհանդաց կարծում եք մինչև դեկտեմբեր Փաշինյանը համարձակություն կունենա պահկվել ԱԱՀ զորքի հետևում և իր սենյակում ստորագրել այդ ճակատագրական փաստաթուղթը։ Եվ խնդրում եմ լրացուցիչ հարց. Ռուբեն Վարդանյանի նշանակումը շատ բազմանշանակ վերլուծությունների առիթ է տալիս։ Ի վերջո, ինչ միսիա է կատարում Ռուբեն Վարդանյանը և Օսկանյանի անունը շրջանառվելը, ինչ այսինքն խաղաքարտեր են փոխվել, համագործակցում են այլ ուժերի հետ արտաքին։ Ռուբեն Վարդանյանի մասին այն հայտարարությունները ինքը ինչ որ ինքը արել է և ինչի է տեղափոխվել Արցախ և կառավարության նիստի առաջին հայտարարությունը երեք գլխավոր հարցերի հետ կապված, այսինքն մինչև հիմա ես այն ինչ որ արել է և այն ինչ որ տեսել ենք դրական եմ գնահատում, ինչ կլինի սրանից հետո, ինչպիսի վարկագիծ դրսևորում քայլեր գործողություններ կյանքի ժամանակը ցույց կտա, եթե անկեղծ Ռուբեն Վարդանյանը Արցախում է Արցախի տնտեսությունը վերականգնելու, հայաթափումը կանխելու, ինչի մասին ինքը հայտարարել է, դա ողջունելի է։ Պարոն Սաղաթելյան, այս բայց պատասխանատվի մասով չպատասխանեցիք։ Ինչ էր պատասխանատվի։ Իվերջո երկու ամիս վերջնաժամկետը լրանում է դեկտեմբերին։ Դուք հավատում եք, վստահ եք, որ այս անգամ խորհրդարանական ձեր պայքարը եւ հանրային տրամադրությունը կարող են ազդել, որ Փաշինյանը իր սենյակում թաքնված չստորագրի։ Միայն խորհրդարանական պայքարը բավարար չի լինելու կապիտուլացիան կանխելու համար, դա իմ խորը համոզումն է։ Խորհրդարանը ընդամենը միջոց և հնարավորություն է խնդիրները բարձրաձայնելու, սրանց դիմակը պատրելու, միջազգային այցաններում Հայաստանի շահերը պաշտպանելու համար, բայց միայն խորհրդարանը բավարար չի։ Նիկոլ Փաշինյանը չի առաջնորդում Հայաստանի կամ Արցախի շահերով, առաջնորդում է իր իշխանությունը պահելու առաջնահերթությամբ, եթե հասկանա կարա ստորագրի և մարսի, ինքը դա անելու է։ Ինքը միջազգային հանդիպումներում, իր բոլոր գործողություններում փնտրում է իր անվտանգության և իշխանությունը պահելու երաշխիքն էլ, այլ ոչ թե Արցախի անվտանգության կամ Հայաստանի։ Հետևաբար ամեն ինչ պայմանավորված է նաև իր իշխանությունում, այս մարդուն իր իշխանությունում պահելուց բացի, այս դահլիճում նստած մեծամասնության ուրիշ բան չի հետաքրքրում, դա այլևս ակնհայտ։ Տեսեք, մյուս հայտարարությունը սա է, Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնելը խոսում է Հայաստանի անարժանապատիվ, անողնաշար քաղաքականություն վարելու մասին։ Եվ ամենևին պատահական չէր, դուք շատ ճիշտ եք նշում, որ այդ հանդիպմանը Էրդողան, Չաուշողլի, Ալիև, ներկա է նաև Հունգարիայի նախագահ, սրանք այդ քայլով ներում են Ռամիլ Սաֆարովին, այսինքն հայ սպային քնած ժամանակ սպանած և Թուրքիայում ազատության մեջ գտնվող ու հերոսացած Ռամիլ Սաֆարովին, սա է այսօրվա իշխանության դեմքը և վարած քաղաքականությունը։ Իհարկե, այս ընդհանուր համագործակցության կոնտեքստում է կատարվում այս ամեն ինչ։ Հանուն են ծրագրի, որ ավարտի, այո, ներելով այս խաղության կեղծ օրակարգով, երկիրը տանել նոր զիջումների, Արցախը տանել հայաթափման, ընդ որում այս խնդրում եմ շատ լավ պետք է հասկանանք, բոլոր մեր այն քաղաքացիները, ովքեր մի գրամ մտածում են, որ Արցախը տանք, դրանից հետո ապրելու ենք խաղաղ, անվտանգ, բարեկեցիկ, պետք է քաջ գիտակցեն, որ Արցախը տալով տալիս ենք Հայաստանը, Հայաստանի կենսագործունեության զարգացման, հայ ժողովրդի գոյատևման բանալին այսօր Արցախում է։ Արցախը տալով մենք տալիս ենք Սյունիքը, տալիս ենք Ջերմուկը, Վարդենիսը և Երևանը, այս գիտակցությունը պետք է ունենանք։ Հայաստանի
Նայեք։ Ես վերջին Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը թե ոչ։ Հանդիպումներ եմ ունեցել բաղականին բարձր մակարդակի եւ Ֆրանսիայում եւ Կիպրոսում, դրանից առաջ գիտեք Բրյուսելում, հենց այդ հանդիպումների արդյունքում եմ նաեւ շատ հստակ ասում, որ միջազգային կոնսենսուս նշաձողը իջեցնելու մասին չկա, դա Թուրքիայի պահանջն է եւ Ադրբեջանի։ Հետևաբար այն փաստարկները, որ մենք հիմնավոր կերպով ներկայացնում ենք միջազգային տարբեր անձյաններում եւ մեր այդ պաշտոնական հանդիպումների ժամանակ, շատ դեպքերում մարդիկ առաջին անգամ են լսում։ Այնտեղ է դժբախտությունը, մենք չենք կարող միջազգային հանրությունից, գործընկեր պետություններից պահանջել ավելի հայ լինեն, քան թե մեր խորհրդարանից։ Այստեղ է մեր դժբախտությունը։ Հիմա դուք պատկերացնում եք Եվրոխորհրդարանի ԵԽՎ-ի վերջի պատգամավորների ընդունած 50 պատգամավոր բանաձև ընդունել Հայաստանի Արցախի մասին։ Արցախ Ֆրանսիայի Սենատի ազգային ժողովի որոշումներ ու մեր խորհրդարանի սպառված։ Հիմա եկել եք, տեսեք ինչից են խոսում։ Այս է իրականությունը։ Մենք վերջին 2 տարվա ընթացքում մեր քայլերով, գործողություններով անընդհատ խաղաթուղթ ենք տալի Ադրբեջանի ձեռք։ Ես ասում եմ, Շեմը, նշաձողը ինքը այնքան է իջացրել, որ Հայաստանի շահերի պաշտպանությունը օրից օր դառնում է դժվար եւ անհնարի։ 2 տարի առաջ, որ ասում ենք, պետքա հեռանա, որ կարողանանք կանխել այս կորուստների ընթացքը եւ դուրս գանք ստեղծված իրավիճակից, սրա համար ենք ասում, բայց հստակ իր ծրագիրը ուզում է հասցնի ավարտին։ Նիկոլ իշխանություն չունի, ի՞նչ եղավ այդ իշխանությունը։ Վերջին ի՞նչ եղավ այդ իշխանությունը։ Հիմա ի՞նչ գոլում։ Նիկոլ իշխանությունը շարունակում են պահել ուժային կառույցները, այդ զորքերը, որոնք շարունակում են մարդկանց ճնշել, բռնել, դատապարտել, եւ ես հույս ունեմ, որ դուք ականատես կլինեք դե ֆակտո եւ դե յուրե, որ ինքը իշխանություն չունի։ Այս ժողովրդավարությունից անընդհատ խոսողը այսօր այն մարդիկ, ում կողմից ընտրվում են քաղաքապետերը, կալանքի տակ են։ Սրանք շարունակում են այդ ժողովրդավարությունից խոսել։ Երկու արժեք են, չէ՞, իրանք ասում միշտ խաղաղություն եւ ժողովրդավարություն։ Ոչ ժողովրդավարության հետ կապ ունեն, ու ժողովրդի քվը։ Տեսեք, քանի քաղաքապետ ժողովրդի քվը ստացել է, ընտրվել է կալանքի տակ այսօր։ Ենք այդ քվնել են գողացի, իսկ խաղաղությունից խոսողները դիերը դեր խրամատում են։ Բայց դուք էլ աջակցություն չստացեք ստեղության, պարոն Սահակելյանի, այդ ինչի հետ էր կապված։ Ուրեմն պետք է ավելի լավ աշխատանք, մեր ժողովրդին ավելի լավ բացատրենք ստեղծված իրավիճակները, հասկանանք, որտեղ ենք սխալվել, ավելի մեծ համախմբում ստեղծել եւ հասնել հաջողության։ Կարևորը այս պահին խնդրում եմ, որ ճիշտ ընկալենք։ Կարևորը նահանջ չլինի, կարևորը դադար չլինի, կարևորը պայքարից խուսափել չլինի եւ որովը մեկը տեղի չտա այն բոլոր ճնշումներին, որ գոյություն ունեն։ Իմիջայլոց նաեւ այս ընդդիմության դաշտում այն ինչ որ այսօր կատարվում է, սա էլ պետք է հասկանանք, սա էլ պետք է գնահատենք։ Այս որ ընդդիմությունը չունի այդ ճոխությունը հավելյալ պարարտումների, իրար ուտելու, իրար վարկաբեկելու։ Դուք տեսել եք դաշնակցության տեսակետը, ստեղ եղել է շատ հստակ։ Մենք վերջին 2-3 տարվա մեջ այս ընդդիմադիր դաշտի բախումներին մենք որևէ կերպ մասնակից չենք լինում։ Չնայած մենք հաճախ թիրախ ենք դառնում եւ շատ հետեւողական օրեն որոշների կողմից վարկաբեկվում, բայց մենք մաս չենք կազմում այդ ամեն ինչին, չենք կազմում ոչ թե նրա համար, որ չենք կարող մենք էլ մեր վարձու ստատուս գրողներ ունենալ, այլ նրա համար, որ գտնում ենք ընդդիմությունը պետք է լինի որքան հնարավոր է միասնական, որքան հնարավոր է համախմբված, ու մենք մեծ ջանքեր գործադրել ենք դրա համար անցնող 2 տարվա մեջ, քանի որ պետք է ուժերը համախմբել, միասնական դարձնել այս չարիքը ու պրոբլեմը հաղթահարել։ Իդեպ ընդդիմությունը շարունակում է համագործակցել կամ գոնե աշխատանք տանում այն միջազգային ընկերությունների, կազմակերպությունների, հայկական բարեգործական ընդհանուր միության հետ, այն բոլոր կառույցների, որոնք ձեզ աջակցելու հայտարարություններ հնչեցին, հիշում եք նույն վերի 9-ից հետո, եւ փաստացի հասկացրին իշխանությանը, որ մենք ձեզ հետ չենք աշխատում եւ չենք համագործակցի Հայաստանի հետ, քանի դեռ դուք եք իշխանության
եւ մինչ օրս երկու հոգեվոր առաջնորդները շարունակում են այդ պարիցետը պահել, փաստացի չկա գործող իշխանության հետ համագործակցություն եւ անգամ նրանք հրաժարվել են օրնել, աջակցել Հայաստան հիմնադրամի նոր դրամահավաքին։ Ես մի քանի առիթով ասել եմ, որ այն ինչ տեղի ունենում այսօր Հայաստանում, սա զուտ քաղաքական process չի, սա ընդդիմություն, իշխանություն, պայքար չի եւ բոլոր առողջ ուժերը, սկսած հայ առաքելական եկեղեցուց, վերջացրած խորհրդարանական, արտախորհրդարանական, մշակութային, հոգեվոր, գիտական, բոլորը պետք է համախմբվեն, մենք փորձում ենք բոլորի հետ կապ պահել, բոլորի հետ աշխատել ու այդ համախմբման գաղափարը շարունակում է մնալ առաջնային։ Իսկ դիմությունը որքան համախմբված է հիմա, պարոն Սաղաթելյան։ Ես խոսեցի այդ մասին, դժբախտաբար այն համախմբվածությունը, որ պետք է ունենար, չունի եւ հաճախ այս դաշտում եւս ջուր պղտորողներ կան, որը մեր ընդհանուր գործի շահերից չի բխում։ Շնորհակալ եմ։